Հայոցներ աշխարհից եւ արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Բարև ձեզ, եթերում է հանուն հայ մայրերի եւ հանուն հայ կանանց օրը 24 ժամ աշխատող հաղորդաշարը։ Ապրիլի 7-ը միշտ կրկնակի տոն է այստեղ առաջին ռազմամասնասիրականում, քանի որ համընկնում է մեր Սերգեյի ծննդյան օրվա հետ։ Լավ, այդ անպայման չէ։ Անկեղծ ասած մարտի 8-ին էր սկզբանը, բայց հայրենասիրական նկատառումներով տեղափոխել ենք ապրիլի 7 դեռ 90-ականների սկզբին։ Այ հայրենասերը սենց է լինում։ Սրտան շնորհավորում եմ ձեզ եւ քեզ, իսկ այսօրվա մեր տոնական թողարկմանը դիտեք։ Ոչ իշխանական ուժերը արձագանքում են վարչապետի հրաժարականին։ Հայաստանը եվրասիական ընտանիքում, իսկ մենք գիտենք մեր հարաբերությունները զուտ մաքսային են։ Ղազախստանի հայ համայնքը պարակտման եզրին։ Արտասահմանցի փորձագետը առաջարկում է 250 դրամ դարձնել ավտոբուսի ուղևարձը։ ԳԳ-ն նախարարը այցելեց ուկրաինական դպրոց։ Եվ իհարկե նոր թաղծոծ ստատուսներ։ Սկսենք ամենագլխավոր լուրից։ Տիգրան Սարգսյանը հրաժարական է տվել, վերջ, գնաց։ Եթե դա արդեն ասել ենք, սպասի մի հատ։ Բայց դա այնքան մեծ բան է, որ կարելի է մի քանի անգամ ասել։ Մի խոսքով գնաց, վերջ։ Իշխանությունը ո՞նց հատանում է ամեն ինչը։ ԲԿ-ի համար անակնկալ է սա։ Հրաժարականը անակնկալ չէ, եթե անձամբ իմ անունից կարող եմ ասել, ես սպասում էի 20-ի շրջակայքում ամսի։ Միրոպե 20-ին ինչի էին սպասում։ Դե 28-ին իրաց մոտ հանրավակ պետք է լիներ, իսկ հանրավակից մի շաբաթ առաջ դե խուճապ էր սպասում իշխանության մեջ։ Ահա, այսինքն խուճապը նախատեսվածից ավելի շուտ է սկսվել։ Հա, ախր չես պատկերացնում ինչքան հզոր հանրավակ էր 28-ինը։ Բայց դեռ չեր եղել այդ հանրավակ, ինչի պետք է վախենայի։ Դե չգիտեմ, մարդը տենց է ասում։ Դու կարծում ես, որ հենց սա այս հրաժարականը ձեր այդ հանրահավաքների արդյունքն է։ Այո, այո, այո։ Ուղղակի զուտ պրոտոկոլի համար մի հատ հիշեցնեմ, որ այդ հանրահավաքը դեռ չի եղել, բայց որ լիներ այնքան հզոր ու ջախջախիչ էր լինելու, որ ակնհայտ խուճապային վիճակ էր ստեղծում ու արդեն հենց հիմա։ Ակնհայտ էր, որ այն միջոցառումների ցանկը, որ մենք նախապատրաստել ենք եւ մասնավորապես մեր պլանավորված ապրիլի 28-ի հանրահավաքը ուղղակի խուճապ էր առաջացրել իշխանությունների մեջ, դա ակնհայտ էր։ Իրոք տենց բան կար, իրոք իշխանության մեջ մի այլ կարգի խուճապ էր առաջացրել հրաշալի քարյակի միջոցառումների ցանկը։ Այստեղ մի հատ ուրիշ հարց կա։ Որտեղից նրանք իմացան, որ իշխանությունը խուճապի է մատնվել։ Կարող է։ Կարծում ես չէ, Նարեկ, բայց ուրիշ տարբերակ չկա, հասկանում ես, ուրեմն նրանք տեսել են մեր գախնի տեսագրությունը։ Այո, մենք ունենք փոքրիկ տեսագրություն այն պահի մասին, երբ իշխանությունը ծանոթացավ ոչ իշխանական ուժերի միջոցառումների ցանկին։ Так, դե այս հարկերն են, հա, էսի չա։ Միջոցառումների ցանկն է հրաշալի քարեակի։ Դե հիմա իհարկե ամեն ինչ պարզան։ Բայց կարող է ամեն դեպքում ուրիշ պատճառներ էլ կային վարչապետի փոխելու, ասենք չեմ, տնտեսական, ֆինանսական, կարող է այդ զուտ հանրահավաքի վախը չէր։ Որ դանը ձեր ապրիլի 28-ին։ Ոչ թե ուղղակի կապ ունի, այլ միակ պատճառը այդ հրաժարականի դա է։ Լավ, դե փաստորեն է դեր։ Դե ճիշտն ասած ԲՀԿ-ականներից մեկի ելույթը ուղղակի ուրիշ շանս չթողեց։ Եթե մեծամասնությունը չգնա փոփոխությունների, հաջողության հասնելու համար մեզ անհրաժեշտ է դառնում կազմակերպել, իրականացնել տասնյակ հազարավոր, ինչու՞ չէ, նաև 100 հազարավոր մարդկանց ներկայությունը Երևանի փողոցներում։ Ես զարմանում եմ, որ Տիգրան Սարգսյան դեռ Հայաստանում է սենց սպառնալիքներից հետո, բայց որ մի քանի միլիոն սպառնալ փողոց բերել, կարող է միանգամից իշխանությունը փոխել։ Դա չեն շտապում փաստորեն, իսկ ով ալինելու նոր վարչապետը, կարող է ընդդիմությունից Բարգավաճ Հայաստանը խնդիր չի դրել, որ ապագա վարչապետը լինի Բարգավաճ Հայաստանից։ Մենք այդպիսի խնդիր չենք դրել։ Լավ, իսկ խնդիր եք դրել, որ ով լինի։ Գոնե մոտավոր գծերով։ Ձեր ոճով ցեկնացու, հա։ Ումեք տեսնի։ Ես հիմա որևէ բան չեմ կարող ասել։ Դե բայց տենց որնի կարող էլի հանրապետական նշանակեն։ Այդ դեպքում ինչ է կանելու։ Եթե նորից նույն հանրապետական մեկ այլ վարչապետի նշանակվի նորից։ Եթե նույն ծրագրով նույն հանրապետականը նշանակվի, մենք շարունակում ենք այն, ինչը հայտարարել ենք։ Ռաֆինել ոնց որ գող չի գիտես հրաժարականից։ Բայց ինչի՞։ Մենք հույս ունենք, որ մեր բոլոր գործընկերները կգիտակցեն, որ սա միայն մագերեսային ժողովրդի ուշադրությունը շեղելու միտված
Էժան իշխանական քայլը եւ ոչ ավելին։ Դե Ռաֆին ընդհանրապես վարչապետի հրաժարականը չէին պահանջում, այդ միայն քարյակն էր պահանջում։ Ռաֆին էլ էր մտնում այդ քարյակի մեջ։ Հա, եւ։ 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 Այս անվարչապետ եւ անորոշ օրերին երկրում գրանցվել է թաղծոծ ստատուսների երկնիշ աճ։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում թաղծոծ ստատուսների նոր հավաքածուն։ Միայն մեկ դեպքում ես կդադարեմ քեզ սիրել, երբ համրը ասի խուլին, որ կույրը տեսել է, թե ինչպես է անվոտը քայլում ջրի վրայով։ Միայն այդ դեպքում։ Տղան իմացավ, որ 5 րոպե հետո մահանալու է, ուղարկեց 2 SMS, մեկը ընկերոջը, մյուսը ընկերուհուն։ Նամակում գրված էր. Գնում եմ, գալիս ես։ Քիչ հետո պատասխան ստացավ ընկերուհուց. Ո՞ւր ես գնում, հավես չունեմ, հիմա զբաղված եմ, մենա գնա։ Հետո նամակ ստացավ ընկերոջից. Ո՞ւր ես գնում առանցին, սպասիր, գալիս եմ հետդ։ Տղան ժպտաց, սիրտը կանգնեց եւ մահացավ։ Ֆատը, երբ շուրթերդ բղավում են, գնա։ Իսկ հոգի շշնջում է։ Մնա։ Դու նրա հետ երջանիկ ես։ Ես նրա հետ չեմ լացում։ Սերը կարծես թրջողապս է։ Ոմանք տեսել են, ոմանք հավատում են, ոմանց համար էլ դա ընդամենը առասպել է։ Ինձ թվաց դու լաց ես լինում ցավից, իսկ ես ամոթից տակ պահ քրտնում եմ։ Ինչ անեմ հիմա։ Գետ մխիթարվիր, որ նույն համն ունեն քրտինքն ու արցունքը։ Երբեմն սեփական մտքերս էր ինձ ցավեցնում։ Աղջիկը տղայի հետ գնում է ժայռի գլուխն ու ասում. Եթե սիրում ես ինձ, գցիր քեզ այդ ժայռից։ Տղան մոտիկանում է անդունդի եզրին ու ասում. Եթե սիրում ես ինձ, ապա հրիր։ Ասում են, սերը նման է կայծակի։ Բավական է մեկ անգամ հարվածի մարդու սրտին ու կայրի, կավերի ամեն ինչ ու թույլ չի տա, որ երբևէ այդտեղ նոր զգացմունք ծնվի։ Դու ինձ նույնիսկ մեկ անգամ չես ասել, ես քեզ սիրում եմ։ Ճիշտ է, չեմ ասել։ Ինչու՞։ Արդյոք երկիրը ասում է, որ այն պատտվում է։ Ոչ, բայց այն պատտվում է։ Հա ինչ։ Դե ոնց որ նույն պահն է, էլի, նույն մոմենտն է, որ երկիրը չի ասում, բայց պատտվում է, ես էլ ոնց որ սիրում եմ ու տենց չեմ ասում, էլի։ Տխուր է, որ այն մարդիկ, ովքեր քեզ տվել են քո լավագույն հիշողությունները, մի օր իրենք էլ են դառնում հիշողություն։ Մի տղայի զանգում են ու ասում. Չորեքշաբթի օրը ժամը 3-ին եղիր քաղաքի կենտրոնում եւ մենք քեզ ցույց կտանք, թե ով է սպանել քո հորը։ Լավ, պատասխանում է նա։ Գալիս է եւս մեկ զանգ, սիրելի աղջկանից։ Եթե չորեքշաբթի օրը ժամը 3-ին չհանդիպենք, ուրեմն իմացիր, մենք չենք ամուսնանա։ Լավ, կրկին ասում է տղան։ Մի քանի րոպե անց կրկին զանգ է գալիս ընկերոջից։ Փորձանքի մեջ եմ ընկել, չորեքշաբթի օրը ժամը 3-ին պիտի գաս, առանց քեզ չի լինի։ Լավ, տղան որոշում է դիմել մորը։ Տղաս, հորդ արդեն հետ չես բերի, սիրած աղջիկ էլի կունենաս, բայց ընկերությունը դա սրբություն է։ Չորեքշաբթի օրը ժամը 3-ին տղան գնում է ընկերների մոտ եւ ինչ տեսնում։ Ընկերները դուրս են գալիս մեքենայից եւ տղան տեսնում է մեքենայի մեջ նստած իր սիրելի էակին, հարսանեկան զգեստով, իսկ մեքենայի բեռնախցիկում հոր սպանողի գլուխը։ Աստված տա, որ դուք էլ ունենաք հենց այդպիսի ընկերներ։
Ցավով պետք է հայտնենք, որ հայկական սփյուռքում տեղի են ունենում սարսափելի իրադարձություններ, որոնք կարող են փոխել մեր պատկերացումը համայն սփյուռքի մասին։ Ծայրահեղ վտանգավոր իրավիճակ է ստեղծվել Ղազախստանում, Ղազախստանի հայ համայնքում։ Համայնքի ղեկավարի ընտրությունը Ղազախստանի հայ համայնքը բաժանել է երկու մասի։ Մի կողմում մեծահարուստ բիզնեսմեն Արտյուշ Ակարապետյանն է իր թիմով, մյուսում նրա անդիմախոսները։ Արտյուշ Ակարապետյան, գրողը տանի, ո՞րն է խնդիրը։ Ու ինչ անդիմախոսներ, ինչ ունեն կիսելու Ղազախահայերը։ It's a Kazakhstan, it's a very nice, հանգիստ ապրեք։ Բայց չէ։ Մամուլում տեղեկություններ տարածվել, որ դրությունը խիստ լարված է։ Ինչ կարա լարված լինի հայ համայնքում Ղազախստանում։ Դա Ղազախստանն է, որտեղ նույնիսկ Ղազախ համայնքը երբեք չի լարվում։ Լավ, սպասի, կարող է Արտյուշան պարզություն մտցնի։ Արտյուշան։ Արտյուշան, դե համայնքի ղեկավարը։ Սա հերքեց համայնքի ղեկավարը, ասում է թեթև անհամաձայնություն է եղել համայնքային ժողովի ժամանակ։ Ոչ մի խնդիր, ոչ մի բան չկա։ Ահա, տեսնում եք Արտյուշան էլ ասում, որ բան չկա, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Ինչ որ բան այն չի։ Նկարի մեջ Արտյուշան իր լարված օրերի պիջակով էր։ Դե Սերգի մոգոնում ես, հա։ Ոչ, նարեկ։ Համել Արտյուշայի ձայնի մեջ ինչ որ լարվածություն կար։ Ինչ ա կատարվում, ինչ ա կարծում այս ամենի մասին Սերժը։ Սերժ Սրափոնյանը Սփյուռքի նախարարությունից։ Սփյուռքի նախարարի տեղակալ Սերժ Սրափոնյանի տեղեկությամբ Կարապետյանը հրաժարական է տվել ու հայտարարել, որ չի մասնակցել ընտրությանը, հետո միտքը փոխել է ու արտահերտ ընտրության է ներկայացրել իր թեկնածությունը։ Գրողը տանի, Արտյուշա, ինչ է կատարվում, որտեղից այդքան տատանում եւ լարվածություն։ Մենք հանգստացի, հա, բայց Արտյուշայի ընդդիմությունը ինչ է ասում։ Մեծահարուստ բիզնեսմենը վերընտրվել է։ Հակառակորդներն ընտրությունը ոչ լեգիտիմ են հայտարարել։ Կարապետյան собраնիա, на котором он там приглашался։ Կարապետյան իր թիկնապահներին դռների մոտ կանգնեցնելով տարբեր շրջաների ներկայացուցիչներին թույլ չի տվել ներս մտնել, քվերկության ժամանակ ապահովելով իր համար նախընտրելի քվորում։ Պահակներով պահել դռներ, այդ ի՞նչ վիճակ է։ Հեչ Արտյուշա Կարապետյանից չի։ Լավ, բայց ինչու է այդքան լարված վիճակ այնտեղ։ Ինչ կա կիսելու Ղազախահայության համայնքում։ Փորձենք այդ հարցը տալ մեր հատուկ Ղազախստանյան լրագրողին։ Մհեր, որն է կրվախնձորը։ Այո, տղաներ, պետք է ասեմ, որ իրոք շատ լարված վիճակ է Ղազախստանում, նույնիսկ ներքին զորքերն են դուրս բերել ու առաջին պատրաստվածությամբ նրանք սպասում են։ Վախենում են, որ բռնություններ կարող ալնեն հայ համայնքում։ Չէ, դա իրանց ինչ-որ ներքին հարցերի հետ է կապված, ինչ-որ հանքափորները դուրս են եկել ցույցի, մերը զուտ քյաբաբի ներկրման խնդիրն է։ Ինչ? Նարեկ, կարծես մենք մոտենում ենք ճշմարտության բացահայտմանը։ Մեր Միլերը, խոսիր, պատմիր։ Դե այտենց շատ բան չկա պատմելու, ուղղակի հայ համայնքը քյաբաբ ներկրելու մենաշնոր ունի, դրա համար բոլորը ուզում են համայնքի ղեկավար դառնալ։ Այսինքն հին ու բարի քյաբաբային պատերազմը։ Իհարկե, հին ու բարի։ Շնորհակալություն, մհեր։ Լավ, բա մեր եկեղեցին չի փորձում ազդել, վերացնել մենաշնորը։ Ալմատայի Սուրբ Կարապետ եկեղեցու քահանատեր Մարկոսը հայտնել է, որ Արտյուշ Կարապետյանը փակել է եկեղեցին նորոգելու պատճառաբանությամբ։ Գրողը տանի, Արտյուշան միշտ մի քայլ առաջ է։ Բա հիմա ի՞նչ է լինելու։ Կարող է պարակտվի մեր համայքը։ Սերժ։ Սերժ։ Սրափիոնյան։ Ամեն ինչ ծակել է այդ ընտրության արդյունքում։ Ընտրություններից առաջ նման բան առասարակ չի եղել։ Սփյուռքի նախարարի տեղակալը հնարավոր է համարում, որ այս միջադեպից հետո համայնքում ևս մեկ ասոցիացիա հիմնվի։ Դե ընդհանուրված չի, նշանակում է երկու քյաբաբ ներկրող օպերատոր կլինի գոնե։ Չկա չարիք առանց լրացուցիչ քյաբաբի։ Ուկրաինայում վիճակը շարունակում է լարվել։ Հիմա էլ արևելյան մասերն են հեղափոխական տրամադրության մեջ։ Դե մենք էլ մեր կողմից ոնց որ ասած ինչով կարողանում ենք օգնում ենք այդ խեղճ ժողովրդին։ Տարաս Շևչենկոյի անվան դպրոցի սաները հյուրերին ուկրաինական տարազներով ուկրաինական հաց ու աղով են դիմավորում ու նորաբաց դասասենյակ թանգարան առաջնորդում։ Շևչենկոյի 200-ամյակին ընթառաջ այստեղ է իմի բրվել գրող հրապարակախոսին վերաբերող բոլոր նկարներն ու գրքերը։ Այս դպրոցի արկայությունը եւ մեր այսօրվա միջոցառումը տոնակատարությունը վկայություն են այն բանի, որ հայ-ուկրաինական հարաբերություններին իրականում ոչինչ չի սպառնում։ Բա, իսկ կան մարդիկ, որ մտածում են հայ-ուկրաինական հարաբերությունները լարված են։ Էս որ ինչ ենք ներկայացնում։ Դե Ուկրաինան հիմա մոդա է, գոնե մի անդրադարձ պետք է հաղորդման ժամանակ լինի։ Լավ, իսկ Ուկրաինայի դեսպանատան ներկայացուցիչը մի հիանալի անznավորություն դուրս եկավ։ Կարծում եմ հայ-ուկրաինական հարաբերությունները ավելի սերտացնելու գործում սա կարևոր քայլ է։ Տարաս Շևչենկոյի գաղափարներով դաստիարակվող սերունդը մշտապես կհիշի այն բարեկամությունը, որ դարեր առաջ է ձևավորվել Հայաստանի ու Ուկրաինայի միջև։ Ուկրաինայի դեսպանատան ներկայացուցիչներն ընդգծում են, հարկ եղած դեպքում իրենք պատրաստ են աջակցել ու նոր նմուշներ տրամադրել դպրոցին։ Այսպես լավատեսական նոտայի վրա էլ ավարտում ենք հայ-ուկրաինական հարաբերությունների թեման։ Իսկ հաջորդ հաղորդմանը կներկայացնենք հայ-ղրիմյան բարեկամության ռեպորտաժը։ Հի
հիշում եք Անդրանիկ Նիկողոսյանին, Եվրասիական միության շարժման խորհրդի նախագահ, Պուտինի ակումբների կնքահայր, Դոմրուսկի քնիգեն, որ ամենտեղ բացվում է։ Մի խոսքով նրա համար Մաքսային միություն մտնելու մասին լուրը տոն էր, մեգատոն, ոնց որ պատկերացրեք նոր տարին համընկնի ծննդյան օրվա հետ, ամառային արձակուրդների հետ, Զատիկի ու Վարդավարի հետ։ Արդեն ճանապարհային քարտեզը Հայաստանի Հանրապետության կառավարությունը ավարտել է հասցրել։ Եվ պատրաստվում է արդեն Հայաստանի մասնակցությունը Եվրասիական ընտանիքի անդամագրման վերջնական փուլին։ Ընտանիքի? Մի րոպե, մեզ ընտանիքի մասին բան չէր ասվել։ Մեզ ասվել էր, որ մեր հարաբերությունները լինելու են զուտ Մաքսային։ Հա, միություն, բայց Մաքսային։ Հայաստանը մտնում է Եվրասիական ընտանիք նոր առաջարկներով և նոր նախաձեռնություններով, որը որ բարձր է գնահատվել և Ռուսաստանի, և Բելարուսի և Կազախստանի կողմից։ Պաստորեն 4-ով են ընտանիք կազմում։ Միությունը Մաքսային, բայց ընտանիքը պաստորեն շվեդական։ Լավ կլինի Ղազախստանը վաղվանից սովորի դոլմա սարքել, որովհետև մենք հաստատ դոլմա չենք սարքելու բազմանդամ ընտանիքի համար։ Հայաստանը չի շտապում։ Հայաստանը որակական մեծ նոր առաջարկներով ի հայտ եկել Եվրասիական ընտանիքում։ Եվ առաջարկած ծրագրերը դրանք նոր մեծ ընթացք են հաղորդում մյուս բոլոր պետություններին։ Նենց առաջարկներ ենք ներկայացրել, որ Բելարուսը ամոթից կարմրել էր, Ղազախստանը նախանձից կանաչել էր, իսկ Ռուսաստանը այնքան տպավորված էր, որ մեզ տեղափոխեց դիմացի նստարան։ Էդ ի՞նչ ծրագրերն է։ Կոնկրետ դեռ ոչ ոք չգիտի։ Ախր այս ծրագրերը այն բաներից է, որ լավ կլինի հանրությունն էլ տեղյակ լինի, որտեվ ոնց գցում բռնում ենք, իրականացնողը մենք ենք, իսկ արդյունքում ավելի լավ կապրենք, թե չէ, չգիտենք։ Դե ոչ չգիտենք, ախր գիտենք, տես մարդը մեզ ոսկե սարեր է խոստանում, ասում է, որ ամեն ինչ պարզ է։ Իսկ ինչ դրական կողմեր ունի և ինչ բացասական կողմեր ունի, դա ժամանակը ցույց կտա։ Հա, պաստորը իրոք պարզ չի։ Այ ախր այդ կողմերը լավ կլինի նախորոք իմանանք։ Օքեյ, դրականները թող անակնկալ մնան, բայց բացասականները իմանանք, որ հաշվարկենք։ Նիկողոսյանից նաև ճշտեցին իր գնահատականը Ուկրաինայի դեպքերի մասին։ Ուկրաինայի։ Չէ, չէ, տվյալ դեպքում Ուկրաինայի։ Դառնալով Ղրիմում և Ուկրաինայի տեղեկացաբարչի իրադարձություններին, ինչ կասեք։ Հա, չէ, իրոք Ուկրաինայի։ Տարբեր և բարձրաստիճան ռուսական ղեկավարության հետ և նաև շարքային հասարակ ռուսների հետ։ Ընդվորում նաև մեր հարևանների հետ, նաև օդանավում։ Ինձ բոլորը շնորհակալություն հայտնել, ինձ բոլորը շնորհավորել են։ Ուր գնում աշխարհային ռուս ժողովրդը մոտենում է, շնորհավորում է, շնորհակալություն է հայտնում։ Ամբողջ օդանավը, որ իմացավ ինքը հայա, մի շնորհակալություն սկսեց հայտնել Ուկրաինայի հարցով դիրքորոշման համար, մի խինդ ուրախություն բարձրացավ։ Ստյուարդեսան լրացուցիչ նախաճաշ բերեց, լացող երեխան ձենը կտրեց, օդաչուն միացած փափուկ վայրեջ կարեց։ Պեսի չբռնեմ, քանի սենց պահա մի երկու անգամ գնա Մոսկվա գամ, ուղղակի ցնունդը շատ եմ սիրում ինքնաթերի։ Իսկ մենք այսօր նամակ ենք ստացել մեր մշտական հերոստական ռադիո դիտող Խաչիկ Գևորքյանից։ Խաչիկը նախ ներողություն է խնդրում, որ շատ երկար ժամանակ մեզ չէր գրում, ասում է, որ ձեռքն էր կոտրել, չէր կարող նամակ գրել, ինչ-որ փոստատարի հետ էր կռվել։ Հա, մի րոպե, փոստատարն էր Խաչիկի ձեռքը կոտրել, մի խոսքով շատ խառը երկար պատմությունը։ Ինչ ա ուզում ասի, ուղևարձ է, շատ երկար ժամանակ է լուր չկա տրանսպորտի ուղևարձից։ Խաչիկ ջան, բա դու ասես ու մենք չանդրադառնանք։ IPSC քաղաքական եւ սոցիոլոգական խորհրդատվությունների ինստիտուտը ուսումնասիրել է Երևանի տրանսպորտային միջոցները եւ պարզել ներառյալ տրանսպորտի պահպանման եւ շահագործման ծախսերը։ Ընկերությունը գտնում է, որ միկրոավտոբուսների ուղևարձը պետք է լինի 207 դրամ, դիզելով ավտոբուսինը 252 դրամ։ Ինչ 207, ինչ 252, էս ի՞նչ գներ է, էս մեր իմպորտնի փորձագետ աշխիս դրել է իրանց եվրո տրանսպորտի սակագնային պլանն է կրակել։ Փորձագետ ջան, let me take your pain, Վրաստանում 100 դրամից քիչ ա ու մենից հաստատ լավ ա, ու մենք դեռ աշխարհի ամենաէժան գազն ենք ստանում, նենց որ մեզ Վրաստանի սակագնային պլանով հաշվեք էլի։ Հա, այդ ձեր եվրո գներով ու Հայաստանի դրամը աշխատավարձով մարդիկ չեն ձգի։ Ներկայացված թվերը վերջնական չեն, այսօր շտապեց հանգստացնել փոխքաղաքապետ Վահե Նիկոյանը։ Ինչ մի պահ թված վերջնական է։ Լավ բրցանք, բայց ի՞նչ թվեր են։ Դրանք կգործեին, եթե Երևանյան տրանսպորտ աշխատեր երթուղային ցանցին համապատասխան։ 200 դրամ աշխարհված է երթուղային ցանիշների լիարժեք պահպանման պարագայում։ Բա տենց էլ ասեիք մի անգամից, իսկ եթե երթուղային ցուցանիշները պահպանենք նենց, ոնց որ միջև օրս ենք պահպանել, կարող է 100 դրամի մեջ տեղավորվենք։ Այսքան տարի է երթուղայինները դրսից այսենց էին, իսկ ներսից այսենց էին, ու
ոնց որ թե ոչ ոք չէր առարկում, ճաղատ անվադողերով, ժամը 9-ից հետո էլ դեմքը չէիր տեսնի։ Իրազեկ եւ պաշտպանված սպառող կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը քաղաքապետարանին հարկի համարում հիշեցնել քաղաքացին ինքը պետք է ընտրի, թե ինչ որակի եւ գնի տրանսպորտային միջոցից է ցանկանում օգտվել։ Վրաստանի որակի, այ սենսա Վրաստանի որակ։ Ну, մի ճրդ Վրաստանից լավ, այսինքն Վրաստանի ավտոբուսներից նույն գնի ուղակի մքացրած ապակիներով, այդ պլեոնկայի գինն էլ մեր ամենաէժան գազից հանեք։ Arm Comedy-ն այսօր այսքան էր։ Բարի, իսկ վերջում դիտենք վիդեո բոցը։ Դեռ չի շքանրանով։ Oh, that sharp babe has such teeth, dear. And it shows them a pearly white. Just a jackknife wears all of my kid the baby. And he keeps them out of sight. You know where that shark bites. 3 2 1 Շնորհավոր տղամարդիկ ջան, շնորհավոր, հենց նոր մեկնարկեց մեր 11 ամսյակը։